Սերժ Քոչարյան կռիվը թևակոխել են նոր փուլ, նրանց երկուս թե կատալությունը հասել է գագաթնակետին, ինչի արդյունքում թերևս առաջիկայում տեսնելու ենք, որ օգտատիրոջ ուշագրավ գրառումը։ Ազնիվ դատավոր Facebook-յան էջը գրել է. Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան հակամարտությունը նոր փուլ է մտնում, կենացմահու կռիվ է սպասվում։ Ինչպես գիտեք, Սերժը օրեր առաջ ՀՀԿ համաժողովի ժամանակ իր ելույթում ի թիվս այլ հայտարարությունների տողատակով կպել էր Ռոբերտ Քոչարյանին, ասելով, որ պետք է միավորվել ընդդեմ այսօրվա իշխանությունների առանց իշխանատենչության։ Այդ ելույթից մեկ օր անց Քոչարյանը հանդես եկավ ծավալուն հարցազրույցով և հայտարարեց, որ ազգային ժողովում ներկայացված խմբակցությունների միջև կապը պահպանվում է, իսկ իր և Սերժ Սարգսյանի միջև ոչ։ Այս հարցազրույցից հետո Միշիկի հաստիկացանկում պինդ տեղավորված Արթուր Դանիելյանը մի գրառում կատարեց, որում մեղադրելով Քոչարյանին վարչապետի հենասյունը լինելու մեջ, սկսեց մաքրազարդել Սերժ Սարգսյանին։ Հոդվածի ներքո Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցները բացասական մեկնաբանություններ տեղատարած հորդացին անթրաշ ադեկվատի վրա, ինչի հետևանքով ազատ խոսքի ջատագով և ամեն ինչի մասնագետ Արթուր Դանիելյանը սկսեց արգելափակել Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցներին։ Բացի արգելափակումը, Արթուր Դանիելյանը նաև մեկնաբանություն գրեց, որում խիստ վիրավորական արտահայտություն արեց Քոչարյանի կողմնակիցներին, որից հետո համացանցը ողողվեց Արթուր Դանիելյանի և Սերժի մասին խիստ վիրավորական հրապարակումներ։ Առաջին հայացքից ամեն ինչ պարզ է, սակայն այստեղ կա մի հանգամանք, որը կարծես անտեսվել է։ Արթուր Դանիելյանը որոշ ժամանակ առաջ ՀՀ-ում 2018 թվականի իրադարձությունների մեջ մեղադրում էր այլ մարդկանց, Կարեն Կարապետյանին և Վլադիմիր Պուտինին, հիմա արդեն մոռացել է իր նախկին գրածները և մեղադրում է Ռոբերտ Քոչարյանին ու Սերգեյ Լավրովին, շարունակելով գեներացնել հակառուսական տրամադրություններ։ Հիմա արդ է առաջանում, իսկ արդյոք Արթուր Դանիելյանը չի կատարում Միշիկի ուղղակի պատվերը, արդյոք Արթուր Դանիելյանը չի փոխհատուցում իր մարզասրահի և ջերմոցների ֆինանսավորումը։ Հետաքրքիր կլինի իմանալ, թե որտեղից ա Դանիելյանին այդքան ֆինանսական միջոցներ։ Դիտելով վերջին շրջանի ընդդիմադիրների կռիվները, հասկանալի է դառնում, որ Սերժ Քոչարյան կռիվը թևակոխել է նոր փուլ, նրանց երկուս թե կատալությունը հասել է գագաթնակետին, ինչի արդյունքում թերևս առաջիկայում տեսնելու ենք նոր զարգացումներ, որում իրենց ուրույն դերն են ունենալու Սերժի և Քոչարյանի գրպանում տեղավորված Facebook-յան հայրենասեր քաղաքագետները։ Արթուր Դանիելյանը, լինելով Միշիկի առաջամարտիկը Հայաստանում, լավ հասկանում է, որ իր ծառայությունները ժամանակավոր են, սակայն պետք է նաև Միշիկը հասկանա, որ Արթուր Դանիելյանը կկվի նման բում փոխողը։ Հիշեցնեմ, որ նախկինում նա եղել է ՀՊ-ից, հետո որոշ ժամանակ աշխատել է Քոչարյանի համար, հիմա Միշիկի գրպանում է։ Քոչարյանի և Սերժի համար աշխատելու ժամանակ նա միշտ բարելավել է իր ֆինանսականը։ Համընկնում է, դե իհարկե ոչ։ Հետգրություն, դե ինչ կարծում եմ, ամեն ինչ հասկանալի է, սակայն այս ամենը ունի նաև մի վատ կողմ։ Հայաստանում կան Սերժի և Քոչարյանի վարձու գրչակներ, նրանք քաջ գիտակցելով, որ վնասում են Հայաստանի Հանրապետությանը, շարունակում են արթացնել իրենց լապը։ Արմլուր կետայեմին հասած տեղեկությունների համաձայն ՀՀ գլխավոր դատախազությունը պատիվ ունեմ Դաշինքի կողմից պատգամավորության թեկնածու առաջադրված Արմավիդի նախկին քաղաքապետ Ռուբեն Խղղաթյանի նկատմամբ հարուցված քրեական գործով որոշում է կայացրել։ Քրեական գործը կրկին ուղարկվել է հատուկ քնչական ծառայություն քննության։ Գրել ենք, որ գլխավոր դատախազությունն ու հատուկ քնչական ծառայությունը բախվել են պատիվ ունեմ Դաշինքի կողմից պատգամավորության թեկնածու առաջադրված Արմավիդի նախկին քաղաքապետ Ռուբեն Խղղաթյանի նկատմամբ հարուցված քրեական գործով։ 2021 թվականին ՀԿՑ-ն կլանավորեց Արմավիդի նախկին քաղաքապետ Ռուբեն Խղղաթյանին։ Նախաքննության պարզվել էր, որ պատիվ ունեմ Դաշինքի կողմից ներկայացված թեկնածուների ցուցակի 16-րդ համարը զբաղեցնող Ռուբեն Խղղաթյանը նախնական համաձայնություն է ձեռք բերել Արմավիդի մարզի Ջանֆիդա գյուղի բնակիչ Գագիկ Պետրոսյանի հետ արտահերտ ընտրություններին հիշալ Դաշինքի օգտին կողմ քվեարկելու նպատակով, Արմավիդի մարզի առնվազն 147 ընտրողների գումարի տեսքով կաշարկտալու վերաբերյալ։ Այնուհետև պայմանավորվածության համաձայն 2021 թվականի հունիսի 10-ին Ռ Խղղաթյանը գնացել է Ջանֆիդա գյուղ գտնվող Գ Պետրոսյանի բնակության վայր, ընտրակաշարքի առարկա հանդիսացող 9 միլիոն ՀՀ դրամը նրան փոխանցելու և Գ Պետրոսյանի կողմից այդ գումարը ընտրողներին հասցեական տալու համար, սակայն Ռ Խղղաթյանը և Գ Պետրոսյանը հանցագործությունը ավարտին չեն կարողացել հասցնել իրենց կամքից անկախ հանգամանքներով, քանի որ գումարի փոխանցման պահին ՀՀ ոստիկանության ծառայողների կողմից ձեռնարկված օպերատիվ միջոցառումների շրջանակներում բերմանը ենթարկվել, իսկ ընտրակաշարքի առարկա գումարը հայտնաբերվել և վերցվել է դեպքի վայրի քննությամբ։ Վերանշված առարկների համար Ռուբեն Խղղաթյանին և Գագիկ Պետրոսյանին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 34-154-2 հոդվածի 4-րդ մասի 1-ին և 2-րդ կետերով, նրանց նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Եվ ահա 2021 թվականի սեպտեմբերի 15-ին ՀԿՑ-ն հայտարարեց, որ քրեական գործով նախաքննությունն ավարտվել է և քրեական գործը մեղադրական եզրակացությամբ հանձնվել է հսկողություն իրականացնող դատախազին, այն հաստատելու և դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Նոր մանրամասներ. Երևանում հաղթանակ զբոսայգու մոտ Գլորիա ֆաբրիկայի տնօրենի աղջիկասպանությունից ենթադրյալ կասկածյալը 1.5 տարի առաջ մասնակցություն է ունեցել Արարատ 2 ֆուտբոլային ակումբի դարպասապահի սպանությանը։
Շամշյան կետկոմի տեղեկություններով ՀՀ ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության, ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի, ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները, համագործակցելով Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության, Արաբկիրի քնչական բաժնի հետ պարզել են սեպտեմբերի 28-ին Երևանում հաղթանակ զբոսայգու դիմաց ինքնաձիգով Land Rover մակնիշի ավտոմեքենայի ուղղությամբ կրակոցներ արձակած եւ ավտոմեքենայում գտնվող Լոռու մարզի բնակիչ 27-ամյա Դիաննա Դարփինյանին մահացու հրազենային վիրավորում պատճառելու Նրա ամուսնուն 29-ամյա Վազգեն Մարկարյանին հրազենային վնասված պատճառելու եւ դեպքի վայրից փախուստի դիմաց ենթադրյալ կասկածյալի ինքնությունը։ Ինչպես տեղեկացել են Հայաստանի քնչական կոմիտեի մամուլի քարտուղար Վարդան Թադևոսյանից, Արաբկիրի քնչական բաժնի պետ Կարեն Թորոսյանի որոշմամբ ստեղծվել էր քնչական խումբ, եւ խմբի ղեկավար նշանակված հատկապես կարեւոր գործերով ավակ քննիչ Հրանտ Գասպարյանի որոշմամբ հարուցվել էր քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 104 հոդվացի 2-րդ մասի առաջին եւ 6-րդ կետերի եւ 235-րդ հոդվացի առաջին մասի հատկանիշներով։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով Հոկտեմբերի 2-ին քնչական մարմինը դիմում է Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանից մեկին, որպեսի դատարանը որոշում կայացնի նշված հանցագործությունը, կատարած ենթադրյալ կասկածյալ Երևան քաղաքի բնակիչ 24-ամյա Լևոն Ավետիսյանի բնակչության վայրում խուզարկություն կատարի։ Դատարանը բավարարել է քնչական մարմնի միջնորդությունը եւ արդեն Լ Ավետիսյանի տանը խուզարկությամբ նկուղից հայտնաբերել են F1 տիպի եւ RGD տիպի երկու նռնակներ իր պայթուցիչներով։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով այս սպանության մեջ որպես կասկածյալ որոնվող Լ Ավետիսյանը դեռ 2019 թվականի ապրիլի 15-ին քանաքեռ զայթունում տեղի ունեցած մեկ այլ հրազենի գործադրմամբ կատարված սպանության եւ սպանության փորձի հատկանիշներով հարուցված քրեական գործում մասնակցություն է ունեցել։ Այդ ժամանակ սպանվել էր Արարատ 2 ֆուտբոլային ակումբի դարպասապահ 23-ամյա Մուշե Ղևոնդյանը։ Նշված սպանությունը բացահայտվել էր եւ դեպքի մասնակիցները կատարողի հետ հայտնաբերվել էին։ Դրանց մեջ եղել է նաեւ Լ Ավետիսյանը, ով այս պահին Վանաձորում հայտնի Գլորիա Կարի ֆաբրիկայի տնօրենի աղջկա սպանության գործով որոնվում է։ Ինչպես ավելի վաղ հայտնել էր Շամշյան կետկոմը, սեպտեմբերի 28-ին Երևանի հաղթանակ զբոսայգու դիմաց կրակոցների հետևանքով մահացած 27-ամյա Դիանա Դարփինյանը Վանաձոր քաղաքում հայտնի գործարար Գլորիա Կարի ֆաբրիկայի գլխավոր տնօրեն Բագրատյոնի Դարփինյանի աղջիկն էր, իսկ հրազենային վիրավորում ստացած 29-ամյա Վազգեն Մարկարյանը Դ Դարփինյանի ամուսինն էր, ով աշխատում է Հանրապետությունում հայտնի ՍՊՆ-ից մեկում որպես տնօրեն։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են սպանությունը կատարած եւ դեպքի վայրից փախուստի դիմաց ենթադրյալ կասկածյալի ինքնությունը, ով Երևանի 24-ամյա բնակիչ է։ Պարզվել էր նաեւ, որ մինչ կրակոցները այդ երիտասարդի ու մանունը Լևոնը եւ Վ Մարկարյանի միջև կենցաղային հարցերի շուրջ վիճաբանությունը տեղի ունեցել Երևանի Սայեթնովա եւ Ալեք Մանուկյան փողոցների Խաչմերուկի մոտ գտնվող սրճարաններից մեկում, որը վերածվել էր նաեւ ծեցկրտուքի։ Քնիչի հանձնարարականով Land Rover-ը տեղափոխվել էր ոստիկանության Արաբկիրի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Ինչպես ավելի վաղ հայտնել էր Շամշյան կետկոմը, ոստիկանական քրեական հետախուզության գլխավոր վարչության վարչության պետ, ոստիկանության գնդապետ Արտակ Կարապետյանի, վարչության պետի առաջին տեղակալ ոստիկանության գնդապետ Տիգրան Կարապետյանի, ոստիկանության Երևան քաղաքի վարչության վարչության պետ, ոստիկանության գնդապետ Գարի Գուգասյանի, ոստիկանության քանաքեռ Զեյթունի բաժնի քրեական հետախուզության եւ համայնքային ոստիկանության բաժանմունքների ծառայողները բաժնի պետ, ոստիկանության գնդապետ Ռուբեն Նավասարդյանի գլխավորությամբ եւ Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության քանաքեռ Զեյթուն քնչական բաժնի քննիչները Բաժնի պետ արդարադատության գնդապետ Արման Նահապետյանի գլխավորությամբ ձեռնարկված օպերատիվ հետախուզական եւ քնչական համատեղ եւ հսկայածավալ գործողությունների արդյունքում պարզել էին ապրիլի 15-ին քանաքեռ Զեյթուն վարչության շրջանում Լեփսյուսի փողոցի 25 շենքին հարակից ավտոտնակների տարածքում 26-ամյա Ռոներտ Մանուկյանին, 26-ամյա Անդրանիկ Գալստյանին հրազենային վնասվածքներ եւ 23-ամյա Մուշե Ղևոնդյանին մահացու հրազենային վնասվածքներ պատճառելու մեջ կասկածվող ինքնությունը։ Կասկածյալը Երևան քաղաքի քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի 23-ամյա բնակիչներ ում տվյալները նախաքննության շահից ելնելով չեն հրապարակել։ Գ Շամշյանի տեղեկություններով նա նախկինում ծանր հանցագործության համար դատապարտված է եղել եւ համաներմամբ ազատ էր արձակվել։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են նաեւ, որ ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի պահպանվող հատուկ տարած տեղափոխված BMW մակնիշի 14CR014 համարանիշի ավտոմեքենայի վարորդն ու սեփականատերը առնչություն չեն ունեցել կատարված հանցագործության հետ։ Պարզապես սպանված ֆուտբոլիստը նստած է եղել ավտոմեքենայի հետնամասում, երբ ճիվաղը մոտեցել է ավտոմեքենային եւ իր մոտ պահվող ապորինի հրազենով կրակոցներ արձակել Արարատ 2 ֆուտբոլային թիմի դարպասապահի գլխին։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը ձեռնարկում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական եւ քնչական համատեղ գործողություններ 23-ամյա կասկածյալին եւ հանցագործության գործիք ատրճանակը հայտնաբերելու ուղղությամբ։